համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթի տեղեկությունների համաձայն դատական համակարգում լուրեր են պտտվում, որ ԲԴԽ նախագահ Կարեն Անդրեասյանի հրաժարականից հետո ԲԴԽ հաջորդ անդամը, որը կլքի կառույցը, Երանուհի Թումանյանցն է։ Օրաթերթը անձամբ Երանուհի Թումանյանցին հարց ուղղեց, կգնա նա Կարեն Անդրեասյանի հետևից, թե ոչ։ Դատավորը լսեց հարցը, բազմանշանակ ժպտաց ու չպատասխանելով հեռացավ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ԿՊԱ-ական պատգամավոր ԱԺ պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը գտել է իր պաշտոնը պահելու ձևը, ձգձգում է 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի զեկույցի հրապարակումը, որն ամիսներ շարունակ հայտարարում է, թե պատրաստ է, բայց զեկույցն այդպես էլ չի հանրայնացվում։ Հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Անդրանիկ Քոչարյանը դեռ սեպտեմբերին հայտարարել էր 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի նավարտել է աշխատանքները, եզրակացությունը պատրաստ է արդեն հոկտեմբերին նամակով դիմելու ԱԺ նախագահին դռնփակ նիստ հրավիրելու համար։ Հրապարակ օրաթերթը գրում է, իշխանական կուլիսներում այս օրին բուրըն քննարկումներ են ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքի ու գործի հակասությունները։ Ժամանակին սուպեր լիդերության, սուպեր վարչապետությանը եռանդով քննադատող Փաշինյանն այսօր մի քանի անգամ գերազանցել է բոլոր նախորդ սուպեր լիդերներին ու սուպեր վարչապետներին։ Ժամանակին նա ասում էր, այդ համակարգում գործում են սուպեր լիդերներ, որոնք ոչ թե քննարկում են, այլ ըստեյության կայացնում են որոշումներ, իսկ մյուսներն այդ որոշումներին ենթարկվում են և դրանով ամեն ինչ ավարտվում է։ Իսկ իր հիմնադրած ուժի մասին ասում էր, այստեղ հավաքված են քաղաքացական բարձր գիտակցություն ունեցող մարդիկ, և այստեղ գտնվող մարդկանց հնարավոր չէ կառավարել, ինչպես ընդունված է ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում։ Մինչդեռ վերջին օրերին կադրային ջարդը, հատկապես ԿՊԱ-ական պաշտոնյաներին ու պատգամավորներին SMS-ներով ազատելը, Փաշինյանն անգամ ԿՊ-ի նեղ կռուգի հետ չի քննարկել։ Փաստ օրաթերթը գրում է, փաստ թերթի տեղեկություններով ՀՀ էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանը վաճառել է իրեն պատկանող Menu.am նախագիծը, այն ձեռք է բերել ռուսական Yandex ընկերությունը։ Երեք մեր ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ Menu.am կայքը այլևս չի գործում, այլ առկա է միայն դեպի ռեստորաններ կոճակը, որը սեղմելուց հետո տեղափոխվում է its.yandex.com կայքեջ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, Գյումրու քաղաքապետի ԿՊ-ի կողմից չեղարկված թեկնածու ԱԺ պատգամավոր Կարեն Սարուխանյանը թեև հրապարակեց իր կողմից հանձնված թմրանյութի թեստի արդյունքները, հայտարարելով, թե թմրամոլ չէ, բայց մասնագետները պնդում են, որ արյան և մեզի միջոցով արված հետազոտությունները առավել հավատարժան են, քան մեզի թեստի տվյալները։ Եվ այսպես հաստատելով օրաթերթի կողմից արված բացահայտումը, ԿՊ-ական Կարեն Սարուխանյանը հանրայնացրեց թմրանյութի թեստի իր արդյունքները։ Նա օկտեմբերի 12-ին կայացած ԿՊ վարչության նիստից հետո մեզի թունաքիմիական հետազոտություն է անցել և հրապարակեց, որ 20 հետազոտություններից մեկն է դրական եկել, բարբիտուրաները, որոնք կան ատվախոտի թուրմի մեջ, կարվալոլի և այլն։ Հրապարակ օրաթերթը գրում է, ՆԳ նախարար նշանակվելուց ուղիղ մեկ շաբաթ անց Արփինե Սարգսյանը պաշտոնից ազատել է ներքին գործերի փոխնախարար ԿՊԱ-ական Դավիթ Համբարյանին։ Մեզ պատմեցին, որ ոչ միայն ազատել է պաշտոնից, այլև հեռացրել է նախարարությունից, իսկ Դավիթ Համբարյանի մասին ՆԳ-նույն ասում են, որ նա Վահե Ղազարյանի տակ փորող համար մեկ գործակալն էր, սորոսական շրջանակների ամենալուրջ հենարանը համակարգում, բայց քանի որ նա խժդժություններ էր առաջացնում և բացահայտ հավաքտում նախարարի պաշտոնին, նորանշանակ նախարարը նրան չհանդուրժեց։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, Արծրուն Հովանեսյանը ՊՆ-ում կրկին աշխատանքի է անցել 2020 թվականի պատերազմից հետո ՀՀ պաշտպանության նախարարությունից դուրս եկած և երկար ժամանակ անգործ մնացած Արծրուն Հովանեսյանը տեղավորվել էր ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովում որպես փորձագետ։ Արծրուն Հովանեսյանին Անդրանիկ Քոչարյանը հանձնարարություններ էր տալիս, նա կատարում էր։ Օրաթերթը տեղեկացավ, որ արդեն 1 տարի է, ինչ Արծրուն Հովանեսյանը դադարեցրել է աշխատանքն ԱԺ պաշտպանության հանձնաժողովում, ինչպես ինքը նշեց օրաթերթի զրույցում, վերադարձել է ծառայ պաշտպանության նախարարություն։ Հրապարակ օրաթերթը գրում է, վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի խնդրանքին արդեն մեկ շաբաթից ավել դիմադրող Հովիկ Աղազարյանի աշխատասենյակի դուռը վերջին օրերին չի փակվում։ ԿՊԱ-ական պատգամավորները իրար հերթ չտալով այցելում են իրենց գործընկերոջը, ոմանք ծածուկ քաջալերում են, որ վճռական լինի ու մանդատը չդնի, ոմանք ահաբեկված խորհուրդ են տալիս կրակի հետ չխաղալ և չդառնալ վարչապետի թշնամին։ Ձեր աջակիցներն են ավելի շատ, թե մանդատը վայր դնել հորդորողները, մեր հարցինի պատասխան Աղազարյանը հստակեցրեց, թե չի հաշվել, առաջիկա օրին կհաշվի կասի։
Հրապարակ օրաթերթը գրում է. Ընդդիմադիր Հայաստան խմբակցության մի խումբ падգամավորներ Էլինար Վարդանյանի գլխավորությամբ խորհրդարանում ուրբաթ օրը արցախցիների արձով քննարկում են անելու, որին կմասնակցեն Արցախի օրենսդիր գործադիր մարմինների ՀԿ սեկտորի ներկայացուցիչներ, փորձելու են բարձրացնել ՀԿ քաղաքացիություն ստանալու գործընթացի վերաբերյալ արցախցիների մտահոգություններն ու անվստահությունը։ Արցախից բռնի տեղահանվելուց հետո, ինչպես հայտնի է, շատ քիչ թվով քաղաքացիներ են դիմել ՀԿ քաղաքացիություն ստանալու համար, հիմնականում նրանք, ովքեր ցանկանում են բնակարանային ծրագրին մասնակցել կամ աշխատանքի տեղավորվել։